Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության ծրագրով գիտության և բարձրագույն կրթության ոլորտների որակական և շեշտակի զարգացումը առաջնահերթություն է, որի շրջանակներում արվել է մեծածավալ աշխատանք։ Բավարար է նշել, որ միայն գիտության ֆինանսավորման ուղղությամբ կառավարությունը 2018 թվականի համեմատ ոլորտի ֆինանսավորումը ավելացրել է այս տարվա համար շուրջ 21.74 միլիարդ դրամով, դարձնելով 36 միլիարդ դրամ, ինչը շուրջ 2.5 անգամ ավել է 18 թվականին գիտության ոլորտին տրամադրված ֆինանսավորումից։ Մենք ոլորտում մեկնարկել ենք գիտաշխատողների ատեստավորման և բարձրացման ծրագիրը, որի արդյունքում օրինակ առավել մեծականակ տարակարգի գիտական աշխատողների բազային աշխատավարձը 90,000-ի փոխարեն կազմել է 150,000 և 2025-ին արդեն փուլային աճման սկզբունքով կաճի միջև 276,000 դրամ։ Առաջատար գիտաշխատողների պարագայում, օրինակ 114,000 դրամից մենք արդեն ունենք ավելի քան կրկնապատկված աշխատավարձ 250,000 դրամի չափով, որը 25 թվականին կկազմի 443,000 դրամ։ Մեծ ծավալի աշխատանքներ են կատարվում գիտական ենթակառուցվածքների և սարքավորումների ձեռքբերման, գիտության ոլորտում սերնդափոխության, արտերկրից հեղինակավոր գիտնականների ներգրավման ուղղությամբ, թիրախային դրամաշնորային ծրագրերի միջոցով, որոնք արդեն ունեն տեսանելի արդյունքներ, օրինակ նախորդ տարվա ծրագրերի առնվազն շուրջ 73%-ում ընդգրկված են միջև 35 տարեկան գիտնականներ։ Միաժամանակ կառավարությունը նպատակադրել է ինտեգրել բարձրագույն կրթության և գիտության ոլորտները ունենալով մեկ միասնական համակարգ, որտեղ բուհերը ունեն ուժեղ և կայացած գիտահետազոտական բաղադրիչ, իրենց կազմում ներառելով, սերտորեն աշխատելով գիտահետազոտական կառույցների հետ։ Այս ամենը պետք է նպաստի կրթության ռազմավարությամբ սահմանված միջազգային վարկանիշավորման համակարգերի 500-ակում առնվազն 4 բուհ ունենալու թիրախի իրացմանը, մրցունակ և որակյալ բարձրագույն կրթության և գիտության համակարգ ունենալուն։ Որպեսզի նշված ուղղություններով աշխատանքները լինեն ավելի արդյունավետ և նպատակաուղված, կազմվել է գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքի, ինչպես նաև հարակից օրենքների, փոփոխությունների և լրացումների փաթեթը, որով նախատեսվում է գիտության ոլորտում ռազմավարության հաստատման, ֆինանսավորման նոր մեխանիզմների, գիտական կազմակերպությունների գործունեության վերջնացունքների և հստակ կատարողական ցուցանիշների հաստատման, գիտաշխատողների ատեստավորման նոր կարգի, գիտության ոլորտում տվյալների հավաքագրման և տեղեկատվական համակարգի վարման մեխանիզմները լավարկել ու հստակեցնել, ինչպես նաև ձևավորել բարձրագույն կրթության և գիտության կոմիտե, որը կձևավորվի գիտության կոմիտեի, բարձրագույն որակավորման կոմիտեի և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բարձրագույն և հետբուհական կրթության վարչության հիման վրա։ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն գործելու է նախարարության ենթակայությամբ և իրականացնելու է բարձրագույն կրթության և գիտության ոլորտի միասնական քաղաքականությունը։ Մարմնի գործունեության ոլորտին է վերապահվելու գիտության և բարձրագույն կրթության համագործակցությանը և ինտեգրման ուղված պետական քաղաքականության իրականացումը։ Պետք է նշեմ, որ կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրի ընդունումից հետո ներկայումս լրամշակվում է բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագիծը, որը կոչված է գիտության և բարձրագույն կրթության բնագավառներում ապահովել հենց պետական միասնական քաղաքականությունը։ Եվ մեզ պետք է միասնական ինստիտուցիոնալ նաև համակարգ, որը կսպասարկի օրենքի իրացումը, և կոմիտեն հանդիսանալու է նաև օրենքի իրացումն ապահովող և գործարկող մարմին։ Այս փոփոխություններով մենք փաստորեն ապահովելու ենք բարձրագույն կրթության և գիտության ոլորտի բարեփոխումների ինստիտուցիոնալ բաղադրիչը։ Ովանդակային բաղադրիչը կապահովվի բարձրագույն կրթության և գիտության օրենքով, որն առաջիկայում կներկայացվի։ Ենթակառուցվածքային բաղադրիչը բարեփոխումների իրացվելու է ակադեմիական քաղաքի ձևավորմամբ, որի ուղղությամբ աշխատանքները նույնպես ընթացքում են։ Մասնավորապես հիմա մենք շրջանառում ենք ակադեմիական քաղաք հիմնադրամի ստեղծման նախագիծը, որը պետք է լինի ծրագիրն իրականացնող կառույցը։ Միևնույն ժամանակ առաջարկել ենք օրենքների փոփոխության այս փաթեթը ազգային ժողով ներկայացնել անհետաձգելի ճանաչելու ձևաչափով, որպեսզի կարողանանք հնարավորինս ավելի արագ իրականացնենք անհրաժեշտ ինստիտուցիոնալ փոփոխությունները, չնայած պետք է նշեմ, որ ամբողջ փաթեթը պատշաճ հանրային քննարկման է դրվել, մենք նաև իրականացրել ենք բաց հանրային քննարկումներ, որոնց իհարկե
ունեցել ենք ընդհանրապես 4 հոգու մասնակցություն, բայց նախարարության կողմից ամբողջ աշխատանքը ոլորտի շահագրգիռ կողմերի հետ փոփոխությունները քննարկելու մասով պատշաճ իրականացված է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ոչ մի նորություն չկա այն բանում, եւ մենք դա այդ թվում այս դահլիճում բազմից արձանագրել ենք, որ առանց կրթության ոլորտում խորը եւ բովանդակային փոփոխությունների, որոնք կբերեն կրթության որակի եւ արդյունավետության բարձրացմանը, մենք չենք կարող ապահովել մեր երկրի ապագան։ Այդ իմաստով մենք իհարկե շատ մանրամասն հետազոտել ենք այն պրոցեսները, որոնք տեղի են ունեցել կամ այն պրոբլեմները, որոնք մենք ունենք բարձրագույն կրթության ոլորտում։ Այդ պրոբլեմները արձանագրել ենք այդ թվում այս դահլիճում, դրանցից մեկը ֆիզիկական ենթակառուցվածքների անհամապատասխանությունն է ժամանակակից չափանիշներին, երկրորդը բովանդակային հատվածի անհամապատասխանությունն է ժամանակակից չափանիշներին, եւ այս հատվածում մենք արձանագրել ենք հետեւյալը, որ ցավոք մենք չենք նկատել, թե ինչպես է բուհական համակարգը ըստ էության շարունակաբար մեկուսանում հետազոտական բաղադրիչից։ Այսինքն մենք ցավոք սրտի այսօր ունենք իրավիճակներ, երբ կարող է Հայաստանի Հանրապետությունում դիմորդ ընդունել բուհ, ավարտել բուհը, դիպլոմավորվել եւ այդպես էլ որևէ առարկայական առնչություն չունենալ իր մասնագիտության եւ իր բովանդակության հետ։ Եվ այս իրավիճակները գնալով ավելի մեծանում են։ Եվ մեր ռազմավարության կարևոր բաղադրիչներից է հետազոտական բաղադրիչը եւ բուհական բաղադրիչը մեկտեղել այնտեղ, որտեղ դրա մեկտեղումը անհրաժեշտ է եւ տրամաբանական։ Եվ դուք գիտեք, որ ակադեմիական քաղաքի շրջանակներում մենք արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է ունենանք 8 մինչեւ 8 լիարժեք ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից ֆինանսավորվող բուհ, եւ այդ բուհերը պետք է ձևավորվեն ոչ միայն բուհական, այլև հետազոտական բաղադրիչների հիման վրա, եւ առաջիկայում ենթադրում եմ, որ մենք կարող ենք, այսպես ասած, այս նախապատրաստական աշխատանքներ իրականացնելուց հետո այս առաջարկը արտապատվիրակել հենց բուհերին եւ գիտահետազոտական հաստատություններին, նրանց առաջարկելով սկսել քննարկումներ իրենց համատեղ ապագան կառուցելու վերաբերյալ, պետության կողմից անելով հետեւյալ առաջարկը. Այնտեղ, որտեղ կլինեն պարտավորություն, ուրեմն այդ հաստատությունների նկատմամբ պետությունը կստանձնի հետեւյալ պարտավորությունը. Մենք իրենց կասենք, դուք զբաղվեք գիտական և կրթական գործունեությամբ, այն մնացած տնտեսական, ենթակառուցվածքային և ֆինանսական հարցերը պետությունը կվերցնի իր վրա։ Եվ ահա այս ճանապարհին մենք հերթական կարևոր որոշումն ենք կայացնում և ըստ էության ստեղծում ենք կամ նոր մարմին կամ բարեփոխում ենք մեր ունեցած կառուցակարգերը, և գիտության կոմիտեի փոխարեն ունենանք բարձրագույն կրթության և գիտության կոմիտե, որը կիրականացնի մեր ռազմավարությունների ահա այս հատվածը, որը վերաբերվում է բուհերի հետազոտական բաղադրիչը ուժեղացնելուն կամ հետազոտական, գիտահետազոտական և կրթական բաղադրիչները բարձրագույն և հետբուհական կրթության ոլորտում ինտեգրելու, մեկտեղելու և միասնական դարձնելու ուղղությամբ։ Եվ մնացած գործընթացներն էլ արդեն պլանավորված են, ըստ էության ամենք արցնում ենք գործնական իրագործման փուլ։